Հովհաննես Ռայրիկի Գզողյան։ Ծնվել է 1982 թվականի մայիսի 7-ին Երևանում։ Սովորել է Երևանի 176 դպրոցում։ 1999-ից 2003 թվականներին սովորել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ 2003-ից 2010 թվականներին ծառայել է Արցախի Հանրապետությունում։ 2010-ից 2011 թվականներին ծառայել է Տավուշի մարզի Դիլիջան քաղաքում։ 2011-ից 2013 թվականներին ծառայել է Գեղարքունիքի մարզում որպես հրետանու հետախուզության պետ։ 2013-ից 2016 թվականներին ծառայել է Կոտայքի մարզում որպես դիվիզիայի հրամանատար։ 2016-ից 2017 թվականներին ծառայել է Գեղարքունիքի մարզում որպես հրետանու պետ։ 2017-ից 2019 թվականներին գերազանցությամբ և ոսկե մեդալով ավարտել է Սանկտպետերբուրգի Միխայլովսկու անվան ռազմահրետանային ակադեմիան։ 2019-ից 2020 թվականներին ծառայել է Տավուշի մարզում որպես գնդի հրամանատարի տեղակալ հրետանու գծով։ 2020 թվականի հոկտեմբերի 2-ին իր անձնակազմով զոհվել է Մատաղիսում, հանուն հայրենիքի։ Ամուսնացած էր, ուներ 2 երեխա։